Stop, keine mehr! Ach, Chivachik, mehr Lusari! Չհասկացա ժողով ջան, դրան բաստարգեչարի ռայկոմի քարտուղար չի, հա? Կա Ամերիկայի նախագահը, մեր թասիվով ծափարություն, մեր շվիստոյներ, մեր բրավոներ, Ենենց են գորալի որ շենքը դղրդա, ծափարություն երեք չար, ուջեղ, երաշտություն! Good evening, ladies and gentlemen. I am your President Bush. You know, the world is separating the Ashara Bajanvate Yerkumasi, America, Yev Chamerica. Yeves Chamerica, Yumes Chamonera. Love Chena Broom. Tunen democracy. Tunen azatutun. What is tunen? So make their aspect your knell. Or if they're not and room. So make their gochi. Room baby dicketing. You read Barujan Hamar. Google room banketum. Conyer Jacoto. Ba, Yev da Kochumi, I saw. Maratasi Rakan, Pateraz. Բավարի մի օրել ես ամերիկացիները, որոշեն մեր գլխին։ Մարդասիրական օգնություն։ Ինչ անել։ Ինչ անել։ Մենք մերոնք ենք ասեմ։ Պետքա կոնդոլիզային կապել։ Ապերիկ ջան, կոնդոլիզան բուշի սև քարտուղարուհի կնիկն է։ Նախ, սևերը թասիբով ժողովուրդ են, վառող չեն, իրանք վառված են մեր պես։ Տարապանք տեսած ժողովուրդն մեզ կհասկանան մեր ղադրը գիդեն։ Հետո սևերը մեր պես փոփոխական չեն։ Մենք ամոթից կարմրում ենք, հիվանդությունից դեղնում, ցրտից կապտում, վախից կանաչում, սևերը միշտ մնում են սև։ Այսքանից մեջ ոնց է ֆրանկ մեկն իրա սոտվի համարը կարաճարի։ Այդպես մի հատ հայ չկա, որ ընդ իրա պատխոդները չունեն։ Ինձի այս պահին ասել են, որ ինքը իրա մարդու հետ հիմա լավ չի։ Պետք է նենց մարդ ասե, որ քաղաքական պահը չպետք է բաց թողել։ Իրա սոտվի համարը գտնում եք, ես իրան կապում եմ ազգային հողերի հարցը լուծում եմ։ Ապա ես պետք կլինի, դու ազգիս համար կետամ հետը կպարկեմ կքնեմ։ Ու ես եթե քշերը վախից չմեռա։ Այսքան մարդու առաջ հորս արև եմ ասում։ Ես մեր հողերը մինիմում սևերի դաշնագրով կբերեմ։
ապրես ենքան եմ խորացել այդ ուսումնասիրությունների մեջ, որ ես դաժե իրա սիրած երգը տոշնի ամերիկանսկի բառերով գիտեմ։ Հլը մի հատ երաժշտություն։ Strangers in the night, exchanging glances, wandering in the night. What will be chances? We'll be chatting aloud before the night was through. Up is something in your eyes was so inviting, something in your smile was so exciting, something in my heart of a horse or a mushroom told me I must have you. Up strangers in the night, two lonely people we wish, strangers in the night, up to the moment when we said our first hello, or a little did we know, but love was just a glass away, a warm embracing dance away, and even since that night, we've been together, lovers at Versailles, in love forever. It's turned out so right, up for strangers in the night. Do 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 do. Condoleezza Jan, Kurjan, танцуйте. Huh? Kondojan, Kurjan Ape, you know, our country is small, but our history is great. Kondojan, our people is poor, but our culture is rich. Kondojan, Kurjan Ape, I love you. Love you. Love you. Love you. Love. Love you. Love you. Love you. Love you. Love you. I love you. I love you. Love you. Muhammad Rasulullah. Allah Muhammad Rasulullah. Ինչ շատ է մտահոգում Ամերիկայի եւ Իրանի հարցը։ Ամերիկան ոչ մի կերպ չի ուզում հասկանալ մի բան, որ Իրանը կարող է աղքատ լինել, բայց ուրանը ոչ։ Դրա համար էլ Իրանը իր բոլոր փողերը տալիս է ուրանին։ Բալիկ ջան, գնա քեֆ արա տարակի։ Ով ուրանա, զույգ աչքերով կուրանա։ Վերջերս գնացել էի Թեհրան, խորը հիասթափություն։ Ասի ես անդե հասկերտ երկրորդին եմ տենալու մորուկը սենց են զենքերը դախտե արքաների արքան, էլ մեր ավարայրի վախտը են փղերը խմած դուխով, հելել են պարրադին դե Ինչ հասկերտ, ինչ փիղ, ինչ խմել, երկրում սուխոյ զակոն, փղերը ավարայրից ես կոն պախմել, մարդիկ քաշ են գալիս թշար, անտրաշ, իդեպ դա այնտեղ համարում է գեղեցկության նշան, բայց մաթեմատիկայից ուժեղ են։ Աշխարհագրություն, պատմություն, գրականություն, գյուլնաստատի հեքիաթներ են։ Մաթեմատիկա, վերջ, խոզի միս էլ չեն ուտում, ոչ խորոված, ոչ էլ վառած վիճակում։
Մաթեմատիկա։ Այսինքն ազգի դատողությունն են զարգացնում, որ քաղաքական բարդ կացություններում դատողությամբ առաջնորդվեն եւ ոչ թե զգացմունքներով։ Վերցնենք մի բարձ թվաբանական խնդիր։ Լողավազանը ջուր են լցնում երկու տարբեր տրամաչափի խողովակներ։ Մեկը լցնում է մենակ կես ժամում, մյուսը լցնում է մենակ 1 ժամում, հարց երկուսը միասին ինչքան ժամանակում կլցնեն, 1.5։ Գագուլիկ ջան, մեկին գումարած մեկին ինչքանի։ 11։ Ասենք, այս բասեինն է, հայերեն ասած, այս է տրուբեկը լցնում են։ Այս մեկը մենակ կես ժամում լցնում է, այն մյուսը հենց միացավ, երկուսով ավելի ուշ կլցնեն, չէ, 1.5 ժամ։ Չէ, ոնց որ ասենք, թե քյալպինջը լցնենք, սաղ քյալպինջ է, ընկերոջը խնդրենք, ասենք, այս քյալպինջները խնդրում են տարընդեղ։ Տղան մենակ տանում է կես ժամում։ Մյուս ընկերոջը խնդրում ենք, եթե կարելի է օգնեք։ Երկուսով միասին 3 ժամում են տանում, չէ։ Հա, բա ոնց, կոֆե խմելով, ծխելով, ասելով, խոսալով ձեր տանում։ Նույնը քաղաքականության մեջ։ Բաքու-Ջեհյան նավթամուղով Ադրբեջանը իր նավթը այսպես բերում է, մեր վերևից անցկացնում է, այսպես կտակով բերում է, մեր կողքով, հələ ոտեն քաշելա։ Այսպես через Թուրքիա ուղարկում է Եվրոպա։ Մյուս կողմից ռուսները իրանց նավթի տրուբեկը բերում են սև ծովի տակով, ռուսներին տենց մի նայեք դուք։ Հեսա կխոսանք իրանց մասին է։ Ծովի տակով բերում, մեր այս կողմից, հələ ոտեն այսպես իրանց աբգոնանում ու через Թուրքիա ուղարկում են Եվրոպա ու այս գործի վրա քաղաքական սիլիբիլի են անում կտաս, չետա, կտաս, չետա, նույն ժամանակ վրացիները թուրքերի հետ Ղարս ախալքալակ երկաթուղին են սարքում, քթներից տակով, փորտեն քաշերը։ Նույն ժամանակ ամերիկացիները մեր ներքևում, մեր հետևից հյուսիսային Իրանից ուզում են պոկել ատրպատական իր 30 միլիոն ադրբեջանցիներով, միացնել սարքել մի մեծ Ադրբեջան Բաքու նավթամշակութային կենտրոնով։ Նույն ժամանակ վրացիները ախալքալակի հայերին, կներեք ռուսները, ախալքալակի հայերին հրահրում են վրացիների դեմ ստեղծելով Ղարաբաղ 2։ Հարց, ինչ անել։ Մենք հայերս, ինչ անենք։ Ոչ մի խուճապ։ Սկամբան, այսինքն պետք է մտածել ու ելք փնտրել, բայց չհուսատվել, այսօր չգտանք, վաղը գտնենք, վաղը չգտանք, մյուս օրը գտնենք, ապրել ելք փնտրելով, այսօր չգտանք, վաղը, միևնույն է, ելք փնտրելու մեջ է, մենք չգտանք, մի նոր սերունդ մեծացնել, որ ավելի համարձակ, ավելի ճկուն, նոր լուծումներ կգտնի, բայց դրա փոխարեն երեխաս մաթեմատիկա չի սիրում, գումանիտարնիով պիտի առաջ գնա։ Գործերդ որտեղ ենք տալիս այս տարի, բելիք ջան։ Պապ ջան, հորս սարի վրա, մամ ջան, մորս սարի վրա, որտե ուզում եք տվեք մենակ այդ մաթեմատիկա չլներ էր այդ թվերի նկատմամբ մեծ ալերգիա ունեմ արես այդ մորս սարի վրա։ Այո, մենք զգացմունքային ազգ ենք։ Սարև։ Նիչեն ասում է, որ ազգերը լինում են երկու տեսակ, կին և տղամարդ։ Ինչ իմաստով։ Այն իմաստով, որ ազգերը լինում են
բեղմնավորող եւ բերմնավորվող։ Եվ որպես օրինակ բերում է Ֆրանսիան, որպես հռչակավոր բեղմնավորվող, ով որտեղից ոնց ասես հասավ, ոնց ուզեց բեղմնավորեց, արդյունքում ծնվեց ֆրանսիական մեծ քաղաքակրթությունը։ Նապոլեոն, Պիկասո, Դե Գոլ, Շարլ։ Ռուսները նույնպես բեղմնավորվող են, հայերից Խաչատրյան, հրեաներից Ստրավինսկի, վրացիներից Կիկաբիձե, ադրբեջանցիներից Բիլբիլօղլի, գերմանացիները, ասում են Նիցշեն, բեղմնավորող են, որովհետև գերմանուհիներին անհնար է բեղմնավորել։ Որովհետև դրանց տեսքից մարդու բեղմնավորման ցանկությունը բաբշե ավերանում։ Գալով մեզ հայերիս, մենք հայերս դարեր շարունակ եղել ենք բեղմնավորող, ընդհուպ մինչև խորհրդային միության փլուզումը, դրա վառապացույցը մեր հազարավոր խոպանչիկները, որոնք Ռուսաստանի տարբեր ծակուցուկերում ունեին մարդը 8 ընտանիք, որպես առաջին քրիստոնյա։ Անկախությունից հետո, անկախ մեզնից, մենք սկսում ենք դրսևորվել որպես տրամաբանել չսիրող, ասել է թե զգացմունքային, ասել է թե կանացի, ասել է թե որպես բեղմնավորվող ազգ, ի հակադրություն բեղմնավորող պարսիկների։ Ես էլ նույնն եմ ասում, չբռնենք պսակվենք պարսիկների հետ պրսնի գնան, ես վառած խորովածնել կուտստենք կետա, ասեք էդ որ մարդնա, էդ որ ամուսիննա, որ իրա կնգա վառած ճաշը չի ուտում, և ամենակարևորը, այսպես խոսալու տեղ կունենանք, ինչ էլ կորցնենք, ոնց էլ քաշվենք, այսպես Ղարաբաղն է կորցնենք, մեկ այսպես խոսալու տեղ կունենանք, կասենք մարդս էր մեղավորը, ինձ ինչ, թո իրան նենց պահեր Ղարաբաղը չտար, չէ, բա ոնց, թո տաղամարդավար իրան պահեր, չէ, այսպես խոսալու տեղ կունենանք, տեսեք, ժամանակը և պահը չի կարելի կորցնել, քաղաքը լիքն է պարսիկներով, որոնք ինտենսիվ կերպով բեղմնավորում են մեր հայ կանանց, այո, մանկատները լիքն են մեդիս մուլատ երեխաներով, մայրը հայ է, հայրը այսպես ասած պարսիկ, ինչու եմ ասում այսպես ասած, որովհետև իրականում դրանք պարսիկներ չեն, այլ հյուսիսային Իրանի ադրբեջանցի աղբար, ոչ մի խուճապ, լավ է, այդ երեխաներին մեծացնում ենք դաստիարակելով որպես յենիչերի, 18 տարեկանից ուղարկում ենք բանակ, հենց իրենց ադրբեջանցիների դեմ, այդենց, ադրբեջանցիներով ադրբեջանցիների դեմ, վրացիներով վրացիների դեմ, թուրքերով էլ թուրքերի դեմ, մանավանդ այսօր հազարավոր հայ գեղեցկուհի աղջիկներ ինտենսիվ անձնուրած ձևով աշխատում են այդ ուղղությամբ թուրքերի հետ։ Հետո էլ ասում են նույն ազգն ենք, այլ հայել նույնն ազգն ենք, այլ հայել ես ենք եղել։ Էլ ոնց ենք ես եղել, 100 տարի առաջ մեր աղջիկեք իրան ձորն են գցում թուրքի ձեռը չընկնեն, հիմա սարու ձոր ընկած թուրք են մանգալի տակը մտնեն այլ։ Լավ են անում, մեղավորը մենք ենք սեզ տավարի պես կայնացենք, տաշած սարնել, գետն ինչի մնում, մանրից էթումա Մուհամեդի մոտ, բխեք զալմանում,
Հեսա սահմանները բաց են մի 15-20 տարի հետո, вообще կերջանկանանք։ Հələ թուրքերը կան տենանք մեր աղջիկեքը մեր հետ են պսակվելու, թե իրանց հետ են պսակվելու։ Օ, ինչ եք ասում, ոչ, ինչ եք ասում, հայորյորդը, հայկինը, իր դարավոր հայոց բարոյականությամբ, ինչպես կարող է այդպիսի բան իրենք թույլ տալ։ Յա, հենց թուրքերը եկան բարոյականություն, իշի կարա։ Ինչ բարոյականություն։ Մենք չենք 14 տարեկան չկազմավորված աղջիկերքին սաունաներում աշխատացնում։ Մենք չենք, հայ տղամարդիկս չենք, որ դապի ծայելանք, որ ես հլա հայկինը մտածում է, ով որ փողով է, ով որ փորով է, էնի է լավը։ Հեսա կգան, մեզնից փողով են, մեզնից փորով են։ Ինչ եք ուզում։ Ես միայն մի բան չեմ հասկանում։ Ինչու մեր կանայք տվյալ պարագայում ոչ մի կերպ չեն ուզում հղիանալ, բեղնավորվել։ Չէ որ ենիչերիների գործը ռազմավարական նշանակություն ունի։ Սերտորեն կապված է վաղվա հետ։ Եվ վերջի վերջո, շնից մասպոկելն է լավ բան է։ Չեմ հասկանում, ինչպես բացատրեմ այս բանը կանանց։ Ասացեք, ինչ անել։ Եթե ինձ եք հարցնում ինչ անել, ապա ես ձեզ որպես հանրապետության նախագահ կասեմ ինչ անել։ Ստոպ։ Ես տաբուրետկան նախ կբարձրացնեք ես կան, որ հենվեմ, և երաժշտությունն շատ պաշտոնական էր ինչ-որ, շատ օֆիսիոզ։ Ես կուզեի ավելի ընկերական, ավելի ջազային, երիտասարդների մոտ կարելի է ջազային իմիջ ստեղծել, ասենք, որպես ջազի ջատագով։ Ջատագով։ Հասկացա, ջատագյան եմ ուզում։ Ապա մի ջազային բան փորձենք։ Տարօրինակ ջրիկ բան է ստացվում ինչ-որ։ Վերևներում ինչ կմտածեն։ Սևերը կարող է ուրախանան, բայց սերիները չեմ կարծում։ Չունեք մի ավելի դասական, մի զմայլելի երաժշտություն, որ ասենք կարողանամ հուզվել և սիրտս ազգի առաջ բացել։ Այսպես, ապա մի փորձեք մի դասական բան։ Տարօրինակ Սպարտակիադայի ինչ-որ Կալիգուլյան բաներ են հնչում։ Դուրս չի գալիս։ Ժողովուրդը կարող է արթնանալ։ Թող քնած մնան։ Չունեք դասական, բայց ասենք ավելի անշար մի բան։ Սերժը կարող է նեղանալ։
մենք բոլոր խաղերը արդեն բաժանել ենք իրար մեջ։ Ինտելեկտուալը նրան, մարմնամարզայինը ինձ։ Չունեք ձեզ մոտ, ասենք, դասական, բայց ոչ շախմատային։ Դե ասենք, հեծանվային, եթե կարելի։ Խնդրեմ։ Չեղավ, ինչ-որ վախենալու բան կա այս երաժշտության մեջ, մարդու հեծանիվ քշելը չի գալիս, ով է այս սարսափելի կամպոզիտորը, ով, բախը, համոզված եք, վաղը կարող եք պատասխան տալ ձեր բարերի համար, լավ, իսկ դուք ձեր այդ դիսկոտեկայում չունեք, ասենք, ինչ-որ չար բախ է ստացվում, չունեք, ասենք, նույնից, բայց, ասենք, ավելի բարի բախ, տվեք մի բարի բախ, Չգամ բարձանեմ հասնեմ այդտեղ։ Դե, կարծես թե պետական օրհներգն էլ գտանք։